Everywhere you go, take a look in the 5 and 10, glistening once again with candy canes. Ամանորին իրականանում են բոլոր երազանքները և կատարվում են անգամ ամենամեծ ցանկությունները. Ամեն օր, մինչև հունվարի 13-ը, դու հնարավորություն ունես կրկնապատկելու քո շահումը, դառնալով 300 հաջողակներից մեկը. Double Double, խաղա, շահիր, կրկնապատկիր. Total Gaming.am